Բանակում ծառայել եք։ Ես չեմ ծառայել Հայաստանի զինված ուժերում։ Ձեր եղբայրը։ Մեր ընտանիքի անդամներից մեր առաջնորդը Սամվել Կարապետյանը ծառայել է, հայրս ծառայել է Սովետական։ Հայաստանի այն ժամանակ Սամվել Հայաստան... Կարապետյանի որդին ծառայել է։ Ոչ։ Իսկ մյուս որդին։ Ոչ, պարոն Ղազարյան։ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ կոալիցիա կազմելու եք, թե ոչ։ Կան հարցեր, որոնց չենք ուզում անդրադառնանք, որովհետեւ դրանց նպատակարարությունը այս պահին չենք տեսնում։ Ինչու՞։ Որովհետեւ մենք գնում ենք ճանապարհ, որի հիմնական նպատակն է Հայաստանում բերել համերաշխություն։ Համերաշխության մեջ մենք տեսնում ենք, որ երկրում պետք են նոր ղեկավարներ։ Նոր ղեկավար որպես այդպիսի մենք դիտարկում ենք Սամվել Կարապետյանին եւ հասարակության նշանակալի մասը։ Այդ իսկ պատճառով այդ հարցին պատասխանելը օգտակարություն չի բերում այս պահին մեզ եւ նաեւ Հայաստանի քաղաքական դաշտին, համերաշխության մեր ծրագրին։